Շատ շուտով կ'ավետենք միմյանց՝ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Բայց այս տարի մեզ հետ կ'ավետի նաեւ տիեզերքը։ Հենց հունվարի 6-ին մեր հայկական Սուրբ Ծննդյան գիշերը կնայեք երկինք։ Երկնակամարում երեւալու է Բեթղեհեմյան աստղի պատկերը։ Այն քրիստոնեական ամենասիրված ու լուսավոր խորհրդանիշներից մեկն է։ Բայց եթե խոսենք գիտական լեզվով, 2026 թվականի հունվարի 6-ին մենք ականատես կլինենք մի հազվագյուտ երևույթի։ Վեներան ու Մարսը, գտնվելով Արեգակի հակառակ կողմում, կհայտնվեն միևնույն տեսողական գծի վրա, երկրից նայողների համար ստեղծելով խաչաձև լույսի տեսք։ Երկու պայծառ մարմին երկնքում այնքան կմոտենան իրար, որ կթվան որպես մեկ հզոր լուսատու։ Հազարամյակում միայն մի քանի անգամ է հնարավոր տեսնել նման երևույթ։ Եվ ահա այս տարի տիեզերքն է մեզ պատմում լուսավոր հույսի հաղթանակի մասին։ Ու թող որ այս տարում լույսն իրապես հաղթի։